ես էլ քարտեզը ցույց եմ տալի, քարտեզը վերցնում, ես ասում եմ, այն հպարտությամբ է քարտեզ ցույց տալի, ոնց որ ասենք թե ծովիսով Հայաստան հետ ենք բերել, կամ Արցախը միացրել ենք, դե ցավը տանեմ մեր հողերն, բայց հələ իրանք 220 քառակուսի կիլոմետր մեր տարածքում սարերը նստած են, բաժները ներկայացնում են։ Պետք է երաշխավորված խաղաղություն, ժողովուրդը, ես ասեմ, ժողովուրդ ջան, հիմնական հարցը, եթե սեն շարունակվեց, նույն Արցախի պատմությունն է։ Հիմա Ալիևը ասում է բանը, Սևանա լիճը դա ադրբեջանական լիճ է, Յոլչա է կոչվում։ Այսինքն նա ուզում է արևմտյան Ադրբեջանը հիմնի Հայաստանում։ Ու հունիսի 18-ից 19-ը Նախիջևանում դրել է ֆորում, որ ասեն թե իր արևմտյան Ադրբեջանի ծրագրերն է կազմում։ Մենք պետք է ուշադիր լինենք, միասնական լինենք, կարողանանք այդ հարցը առանց որևէ պատերազմի մեր դաշնակից գործընկերների միջոցով երաշխավորած խաղաղություն լինի, թուղթ ստորագրեն, որ երաշխավորում են եւ մեզ պատժական անելու, որ պատերազմ չլինի, որ պատերազմի դուռը ընդմիշտ մենք փակենք։